这地方不好记啊。Ti sei stomacchi, no? E ti sei stomacchi? E non vanno rilo. Ah. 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 Tu hai che ne sei saggio? Ah. Curi gaffelunis? Cioè, vom het gabres. Ci des? Anu din ce? Valodic. Valodic? Բարև ձեզ։ Ինչ եք վարում։ Պարդոն, ինչ ձեռներս ունի։ Կոշիկ, սեբիր։ Մի ով է ստեղ բնակում, դուք եք բնակում։ Ես երեքա երեխաներիսն եմ։ Հա, քանի երեխա ունեք։ Երեք երեխա։ Այս փոքրը ով է։ Փոքրը մեր բարեկամն է, իր տատիկի հետ ինչ ունի։ Ես 4 օր է խնդրել եմ մեր տունը օր երեխին ցածին դուսը չմնա։ Միջև տեսնին ինչ որ տուրիստն ավեն էր։ Փոքուրը տուն ստացավ, հա։ Չէ, չէ, փոքուրը 2 տարի առաջ մահացավ։ Մենակ գիներ, հա։ Հա, հայնագիր։ Մենք մնացինք ստեղ։ Իսկ երեխաները ինչ տարիքի են։ Մեծը 20 տարեկան, միջնեկը 18, փոքրս է 12։ Աշխատում են, սովորում են։ Չեն աշխատում, փոքրս դպրոցական է։ Փոցորվելու հնարավորություն ունեի, որ տայուսումի ազիվ գույցունները մի կերպ եմ իմ գործովս։ Դեմակն ինչի կողնը չես վերանորդում։ Եթե գումար ունենամ, ազիվ երեխեքի օրական գույցունները պաշտպանեմ, եթե գումար ունենայի, գոնե երեխեքին ուսումի կուտայի։ Իսկ ես կողքի տնակով է։ Իրանք տուն են ստացել։ Բայց ո՞նց որ չեն քանդել դեպ։ Արդեն ստացեք գնացել, հա՞։ Գնացել եմ, ստեղ չեմ ուտ։ Մուշերգը ուսից ա ստացան։ Գյուղը ցեգա սարիար եմ մնացել, սարնախտուր եմ մնացել, բարեկամների տունը։ Խրճացեք ես մանկատան սանի գրանցում ես շաբաթը մեկի տունը մնացել։ Երեխի մանկատանն է, թե չէ։ Չէ, մանկատունը, իր մաման մանկատան սան է եղել։ Ընտանգանում մանկատան։ Մանկապատից։ 4 տարեկան։ Այսինքն մանկատում չեք ուտում։ Դուք բայց։ Ես եմ բայց։ Իմ խնդրանքս որպես որպես մարդ, որպես քրոջի մեծատար ու մարդ, քնտրեմ ձեր աջակցությունը։